հաջողություն։ Պետք է ասեմ, որ Տիգրանի խոսքի առաջին մասի հետ ամբողջությամբ համաձայն եմ, առայն որ վարչապետի արած տիեզրահանգումներն ու դիտարկումները ես էլ եմ կարծում, որ հիմնված չեն քանակական կամ որակական լուրջ հետազոտությունների վրա, սա պետք է ուղղակի ավելացնեմ, որ ոչ թե իմ կարծիքով ոչ թե վելուցություն անելու կարողություններ չունեն, այլ քանակական եւ որակական, հա, լուրջ հետազոտություններ անելու հնարավորություններ եւ հզորություններ, այսպես ասենք, չունեն։ Եվ այո, կամ ԿՊ-ի խմակցության ուրեմն նի սենարը կամ ախինի սենարը տենց հավաքվել, մտածել են իրար հետ ու տեսական ինչ-որ եզրահանգումների են եկել։ Ինչու իհարկե չնշանակում, որ եզրահանգումները սխալ են կամ ճիշտ են, զուտ մեթոդաբանությունն է կարևոր ֆիքսել, թե ոնց են դրան հասել, հա։ Հիմա ինչ վերաբերվում է պատրազմին եւ խաղաղությանը, ինձ թվում է, որ վարչապետը հնարավորություն չունի զբաղեցնելով իր պաշտոնական դիրքը 100% ով ուրեմն անկյասել, այլ ինչ է վերջ ասել, այսպես ասած։ Ես չեմ կարծում, որ մեր տարածաշրջանում Ադրբեջանը կարիք ունի պատրազմի համար լեգիտիմություն հավաքելու, ինքնաբանը կարիք ունի այդ պատրազմի մեկնարկը եւ այդ պատրազմի սանդղակը, այսպես ասած, համաձայնեցնելու Ռուսաստանի հետ։ Դա բացարձակապես լեգիտիմություն կուտակելը չէ եւ դա բացարձակապես այն չէ, ինչ որ նշվեց, հա, որ պարագայում կարող է դա համաձայնեցվել Ռուսաստանի հետ, երբ որ բանակցային գործընթացի ընթացքում այն ինչ որ ըստեղության Ադրբեջանը եւ Ռուսաստանը ու Թուրքիան արդեն համաձայնեցրել են, Հայաստանը դեռևս դիմադրում է ընդունելու։ Դա կարող է վերաբերվել Միջանցքին, դա կարող է վերաբերվել Արցախի, ուրեմն ապագային տարբեր թեմաներին, տեղեկությունը չափազանց քիչ է, բաց որպեսի մենք կարողանանք ասել, թե դա ինչին կարող է վերաբերվել։ Այ եթե Հայաստանը դիվանագիտական հարթության մեջ սրան դիմադրում է, իսկ սրա սուրճ, այսպես ասած, կոնսենսուս արդեն իսկ Հայաստանի ներողություն Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Թուրքիայի միջև, ապա չի բացառվում, որ այո, Ռուսաստանի թույլտվությամբ կլինի ինչ որ մակարդակի պատրաստ, դա բնականաբար չի լինի այն, ինչ որ եղել է 44-րդ պատրաստմին, շատ ավելի լոկալ, ուրեմն, ուժի ցուցադրություն եւ ինչ որ խնդիրների ստեղծում Հայաստանի համար հավելյալ։ Այն հաշվարկով, որ դանդստո Հայաստանը կդառնա շատ ավելի խոսքան եւ կգնա զիջումներին։ Ինչ կարող է լինել սրան պատասխանը Հայաստանից, կարծում եմ, դա դիվանագիտական հարթության մեջ միակ պաշարը Հայաստանի դրվեց դիմադրության արևմտյան որոշակի մասնակցությունն է, բայց այստեղ էլ մենք առանձնապես հույս դնելու եւ կամ առանձնապես ինչ-որ լավ լուր հայտնելու հնարավորություն ես չունեմ մեր հարգելի հեռուստադիտողներին, որտեղ մենք տեսնում ենք, որ Ռուսաստանի ղեկավարությունը, ռազմաքաղաքական Ադրբեջանի ղեկավարությունը բարբերաբար խոսում են, որ Մինսկի խմբի համանախագահությունը մեռած է եւ գործում է ըստեղության այդ տրամաբանության մեջ, հա, աշխատանքներն է ծավալում այդ տրամաբանության մեջ։ Ըստեղության չի ծավալում որևէ աշխատանք։ Նկատի ունեք Ռուսաստան, հա, Մինսկի խումբը չի ծավալում, ծավալում են Ադրբեջանը եւ Ռուսաստանը, եւ Մինսկի խումբը սան ընդհանրապես արձագանքում է հայտարարություններով։ Հիմա եթե այսպես շարունակվի, ապա մենք անխուսափելիորեն են գալու ենք այն վիճակին, երբ որ մենք պետք է լինելու ֆիքսենք, որ այո, Մինսկի խումբը այլևս չկա։ Հիմա պետք է ստեղծենք արդեն քո տարբերակ տարանջատենք, հա, լավ ու վատ։ Լավ տարբերակը այն է, որ ոչ արևմուտքը ուրեմն որոշակի գործողությունների կդիմի, գործողություն ասելով շատ կոնկրետ ասեմ ինչ նկատի ունեմ, հա, օրինակ համար Միացյալ Նահանգների պետքարտուղարը կարող է հրավիրել Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարներին Վաշինգտոն եւ որպես Մինսկի խմբի համանախագահող երկրի ուրեմն կողմ անցկացնել բանակցություններ։ Այսա կլինի կոնկրետ գործողություն, որ արևմուտքը ցույց տա, որ ոչ Մինսկի խմբի համանախագահության պաշտանքները շարունակվում են։ Անեցեք ուղղակի ձեր խոսքը գուցե սկսենք եթեյով։ Այո, հենց այդ եմ ասում, սա լավ տարբերակն է, ինչ որ ասած, որը շատ քիչ հավանական է այս պայդրությամ գոյություն ունեցող իրողություններից ելնելով։ Եվ վերջապես վատ տարբերակը, որ իրականում ավելի հավանական է ըստիս, դա այն է, որ Մինսկի խմբի համանախագահությունը իրապես գնում է ուղղությամբ, որ միջև է սպահը գնում է, իսկ որն է Մինսկի խմբի համանախագահության այլ ընտրանքը, դա ռուս-թուրքական ձևաչափն է այս տարածաշրջանում, ռուս-թուրքական խոսակցությունն է այս տարածաշրջանում։ Սա արդեն նոր թեմա է, որի մասին ես ուզում եմ այսօր հնարավորություն կլինի խոսել, թե մենք այստեղ ինչ ունենք անելու։ Գուցե պարոն Գրիգորյանի